Добрый вечер. Я хотел два слова сказать об Артуре Шахназаряне. Перед съемкой. Марин, ты знаешь, это, во-первых, очень близкий друг. Во-вторых, это человек, который умеет дружить. Настоящий армянин. Артур – это дитя Лори и Гориса. То есть это просто человек, который является ребенком инь-яня армянского. Абсолютно неутомимый исследователь, пробуривший деревни, искавший ребят, которые умеют петь по всей Армении, собиравший ансамбли, собиравший программы, изучавший хазы, Комитаса, расшифровки и так далее, и так далее, и так далее. Невероятный знаток танца, фольклора. Очень мощный человек. Один из тех, кого я представляю себе, когда я говорю об армянах. Ну вот. Բարև ձեզ, մենք այսօր կզրուցենք կոմիտասագետ, կոմպոզիտոր Արթուր Շախնազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Շախնազարյան։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք լավ եք։ Լավ, շատ ուրախ եմ ձեզ հետ զրուցելու հնարավորության համար։ Պարոն Շախնազարյան, մինչ մեր զրույցը սկսելը, ես կխնդրեմ, եթե դուք դեմ չեք, մի փոքր հատված հին երգերից կարող եք երգել։ Հին երգերից։ Այո։ Դե հին երգերից էպոսն է, օրինակ։ Երգեմ, երբ Դավիթը ուզում է հոր զենքերը Ձենով Օհանից, Ձենով Օհանը զենքերը բերում տալիս է, հետո ափսոսում է, ասում է, ափսոս քուրքիկ Ջալալին, ափսոս թուրք Կեծակին, ափսոս թամք Սադաֆին, որ պիտի գնա Մսրա Մելիքի հետ կռվի, ինքը կորի այդ զորքի մոտ ու այդ դրանք էլ ափսոս են, կորելու են գնան։ Ու Դավիթը զայրանում է, որ իրան չի ափսոսում, մոտենում է, որ թրով խփի հորեղբորը, հորեղբերը հենց տենում զգում է, ասում է, «Ա, ափսոս մեր Դավթին»։ Ու ասում է, «Լավ է, այդ մի խոսք ասիր, թե չէ զարկելու է»։ Խնդրեմ։ Ափսոս, հազար ափսոս, քուրգիկ Ջալալին, ափսոս, հազար ափսոս, հազար ափսոս, թուրն Կեծակին, հազար ափսոս, խաչ պատերազմին։ Գալիս է, որ զարկի, ասում է, ափսոս, հազար ափսոս, հազար ափսոս, գնաց Սասնա տնեն Դավիթս կոտինը Մհերի, ախ, կոտինը Մհերի։ Ահա։ Հրաշալի է։ Պարոն Շախնազարյան, այսպիսի մի հարց, երբ հայը լսում է իր ժողովրդական երգը, առաջինը ի՞նչն է արթնանում, մտածել եք այդ մասին, հիշողությունը, գենը, թե հոգին։ Ընդհանրապես ամեն հայի մեջ կա ներքին ձայն, երբ տալիս է սիրահարազատը, արթնանում է, նույնիսկ նրա մեջ, որ տեղյակ չի, քնած է իրա մեջ, երեխաների մեջ էլ է դա նկատվում, երբ շփված չեն լինում և իրա հարազատ տալիս ես, միանգամից մեջ ինչ որ անծանոթ, մի հուշ, մի կարոտ, մի բան արթնանում է, դա նկատել եմ հաստատ, որովհետև այդ ինչպես լեզուն, այդ ամեն ինչը դրված է, դա գիտությունն էլ է ապացուցել, գենետիկայի մեջ հազարամյակներով եկել է և դա իրա մեջ կա, ուղղակի պետք է արթնացնել, այդպես կասեմ։ Իսկ Կոմիտասի հետ առաջին անգամ երբ դուք առնչվեցիք և ինչ տպավորություն էր ձեզ մոտ, ինչ զգացիք։ Ճիշտն ասած չեմ հիշում, երևի չեմ կարողանում հիշել այդ ինչ որ հատուկ մի ուսանողական տարիներ էր, դեռ սովորում էինք։ Ուսանողական։ Ես ուշ եմ երաժշտությամբ զբաղվել։ Երաժշտությամբ զբաղվել եմ 17 տարեկանում եւ 7 ամսում անցա այդ 7 տարվա կուրսը դպրոցի ու ընդունվեցի Ռոմանոս Մելիքյանի ուսումնարան։ Այդ 7 ամսում ինձ հետ պարապեց կոմպոզիտոր Երվանդ Երկանյանը։ Այո։ Եվ առաջի ժողովածուն, որ ինձ նվիրեց, ես այդ տարիքին էի, 16 տարեկան, 17 նոր էի սովորում, Սպիրիդոն Մելիքյանի Կոմիտասի աշակերտի գրառած ժողովրդական երգերն էին, երկու հատոր, ու հենց առաջի շփումը ժողովրդական երգի եղավ այդտեղ, Սպիրիդոն Մելիքյան, հետո անցա արդեն Կոմիտասին։ Արդեն երբ Ռոմանոս Մելիքյան ընդունվեցի, դե այնտեղ խմբավարական բաժին ընդունվեցի, դիրիժորական, արդեն Կոմիտաս էին երգում, անցնում երգչախմբով, ու այդպես։ Ինչպես եկաք դեպի երաժշտություն։ Հա, նաև Երվանդ Երկանյանը ուղղորդեց Կոմիտասին, որովհետև ինքը այդ ժամանակ ինձ որ դաս էր տալի, հետո շտապում էր Կոմիտասի դիվան, այնտեղ իրանք Աթեանի հետ անում են Կոմիտասի ժողովածուի 6-րդ հատորը, պարերը, ժողովրդական պարերը, ու ինքը գալիս ինձ պատմում էր, ինչ են արել, ձեռագրերն ինչպես են, այդ որ ես արդեն 17 տարեկան էի, ինքը Կոմիտասի դիվանում ձեռագրերի հետ աշխատում էր։ Դասատուն հետո ինձ ասեց, նայ, ես քո դասատուն եմ, ուսուցիչն եմ, իմ ուսուցիչը եղել է Շամշյանը, Շամշյանի ուսուցիչը եղել է Կանաչյանը, Կանաչյանի ուսուցիչը եղել է Կոմիտասը։ Այնպես որ դու շղթայի օղակ ես, իմացի, Կոմիտասից եկող աշակերտների շղթայի օղակ ես, պիտի քեզ արդարացնես։ Հենց այնպես չեն հայտնվում, հա, երաժշտական, հա, այդ մթնոլորտում, ինչը մղեց, որ դուք որոշեցիք, որ պետք է ընդունվեք այդտեղ եւ շարունակեք, հա, այդ գծով կա ինչ որ պատմություն հետաքրքիր։ Երաժշտությամբ զբաղվես։ Այո։ Դե ես մինչև 17 տարեկան երաժշտությամբ չէի զբաղվում։ Գնացի նկարչական կուլտուրայի պալատում Կայարանի եւ ինձ ասում են նկարիչ կդառնամ, որովհետեւ ես առանց այդ էլ նկարում էի միշտ յուղաներկով, ջրաներկով եւ այնտեղ նաեւ երաժշտության դասեր էին անցկացնում, որտեղ դաս էր տալի հենց Երվանդը Երկանյան Կայարանի կուլտուրայի այդ պալատում, մշակույթի պալատում։ Ես էլ այդ ժամանակ սովորում էի Սարիթաղի 47-րդ դպրոցում, որովհետև ինձ հեռացրել էին 120 դպրոցից երաժշտության դասատուին հարվածելու համար, բայց առաջին ինքը ինձ հարվածեց, նոտա չէի բերել, երաժշտությամբ չէի զբաղվում, բալաները խփեց գլխից։ Կին էր, ազգանունը չասեմ, ջահել աղջիկ էր։ Վերջը այդտեղից հեռացրին, իհարկե դրանից հետո ես նաև 6 դպրոց եմ փոխել, որովհետև ոչ միտեղ չէի գտնում ձեզ, յոլա չեմ գնացել, միշտ ինչ որ կռիվ ա եղել, հեռացրել են, 47-ից հետո վերադարձել եմ նորից 120, հետո Կայարանի 64 երկարօրյա, հետո 96 այդ դպրոցը, աբարանցիների դպրոց էին ասում, անդաստիրակների բրդե, այնտեղից հետո տենց էլ 9-րդ դասարան, տենց էլ 10-ը չավարտեցի ու հանկարծ զբաղվեցի երաժշտությամբ, որովհետև սիրահարվեցի, սիրեցի ավելի ճիշտ, մի աղջկա, որ իմ կինն է այսօր, 47 դպրոցում Սարիթաղում, եւ ինքը ինձ ասեց, որ ես երաժշտությունից ինչ որ բան չեմ հասկանում, ու ես թողեցի ամեն ինչ, դպրոցն էլ թողեցի, պարապեցի 7 ամիս, Երվանդներ Երկանյան ասեց ինքը այնց ընդունակություններ ունի, որ էլ ոչ մի բանով չի կարելի, 7 ամիս ու ընդունվեցի Ռոմանոս Մելիքյան, հետո գնացի իրանց տուն, մի ու Լուստի սոնատը նվագեցի Բեթհովենի, դե պատկերացրեք ոնց կապշի մարդ, որ հյուր ա գալի։ Էս դարձա երաժիշտ։ Հետո մեր ճակատագրերը տարբեր դասավորվեցինք, ամուսնացավ, ես ամուսնացա, հետո էլի մեր ճակատագրերը խառնվեց, ես բաժանվել էի, ինքն էլ էր բաժանվեց, հետո 21 տարի հետո հանդիպեցինք, ամուսնացանք մի խոսքով։ Զգացմունքները դեռ պահպանվել են։ Դարձել եմ երաժիշտ, հա։ Այսպիսի մի հարց, ցավոք սրտի, այսօր շատերը ասում են, եթե Կոմիտասը ապրեր այս օրերին, նա կրկին կլռեր։ Ինչ է կարծում, Կոմիտասը ինչ կզգար, երբ լիներ այսօր Հայաստանում, ինչպիսի զգացմունքներ կունենար նա։ Դե նա աշխատող մարդ էր, ինչ որ զգացմունքի բան չէր, ինքը կշարունակեր իր գործը, երեխաներին կդասավանդներ, դպրոցներում ծրագրեր կաներ, երգչախմբերին խորհուրդ կտար, կստեղծագործեր, նույն ինչ որ արել է, այդ պիտի աներ, որովհետև ինչ որ տեսակետ ունենալ, ինչ որ բան անել, դա ինչ է, դա պետքա գործ անել։ Ինքը գործի մարդ էր։ Գործ կաներ։ Գործ կաներ, չէր լռի։ Դե ինքը ինչի, օրինակ, կոնկրետ ինչին չէր լռի։ Այն ամենին, ինչ որ այսօր կատարվում է թեկուզ մեր մշակույթի, հա, ոլորտում, Գիտեք, կան մշակույթի ձևական ոլորտում միջոցառումներ, չէի կարող բայց ասել, շատերը, որ ինձ ճանաչում են, նույնիսկ նեղանում են, երբ որ փաստեր եմ ասում, զարմանում են։ Տեսեք, մշակույթը այսօր մեր ժողովրդական խմբերին, մեզ, որ տեղ չունեինք, երկու շենք են հատկացրել, մի հատ 3 հարկանի, մի հատ էլ այստեղ 3 հարկանի։ Ինձ կանչել ասել են, որ պարոն Շահնազարյան, ինչա պետք, որ մեր մշակույթը ամբողջ փոխվի եւ մեր հին, նույնիսկ նախաքրիստոնեական ամբողջ մշակույթը մեր ժողովրդին փոխանցվի։ Ես իրանց ծրագիր եմ ներկայացրել նախարարություն, իրանք ասել են շատ լավ, ձեզ ինչա պետք, ու ինչ ասել եմ արել են։ Այստեղ տնօրինությունը Դանիել Դանիելյանը մշակույթի չի եղել մի բան, որ ես ասեմ, չարվի։ Իսկ ինչպիսի Այսինքն, տեսեք, առաջարկներ եք էպոսը արել։ հովանավորում Այո։ են, որ բեմադրեն, ասենք հաստիք եմ ուզում նվագողի, որ ինձ պետք է այսինչ նվագողները, 10 օր չի տևում ուղարկում են, ասենք ասում են, ահա, հաստիք ուղարկեցինք ժողովրդական էս, հետո ասում եմ, սա 10 օր հետո դա են ուղարկում, 10 օրից ավել չի տևում, ուղարկում են, որ այսօր հաստիքը գիտեք ինչ բան է, նվագողներով ապահովում են, հետո ասում են, երբ որ կգա արդեն ռեժիսորան, դա էլ ուրեմն կանենք, ամեն ինչ, մենք փորձերը անում ենք, նվագարաններ, նաև ծրագրերը, երբ որ պարերը եւ այլն ինչա պետք, մեր հին պարերը, ցուցակ են կազմում մեր հին պարերի։ Այսօր մեծ բան կա, մեծ պարերի հսկա հավաքածու կա, հայերը ունեն մոտ 500 շուրջ պար, որ աշխարհում ոչ մի ազգ այդքան թվով, ոչ թե այլ դրանից 10 անգամ կամ 20 անգամ պակաս էլ չունի։ Չինացիք մոտ 14 շուրջ պար ունեն, մոտ 12 շուրջ պար ունեն շվեյցարացիները, մի 20 շուրջ պար ունեն կատալոնացիները, եւ շատ հատուկենտ ազգեր գտնեք, որ ինչ որ 20-ից անցնի կամ, գիտեք, շատերը շփոթում են, ես մի անգամ էլ էի ասել, ինձ ասեցին, ահա, այս ինչ ազգերը, անուն չտամ, շուրջպար ունեն, տեսել ենք պար ունեն, դա շուրջպար չի։ Երբ որ ձեռք ձեռքի բռնում քայլում են կամ ուղղակի թռվռում, դա շուրջպար չի։ Շուրջպար ասելով ես հասկանում եմ համակարգված պարը, համակարգ, որը համակարգ է։ Օրինակ մենք պար ունենք, կոչվում է 12 ոտ, դա նշանակում է, որ 12 անգամ փոխվում է այդ շարժումը, հասկանում եք, հա? Դա ոնց որ գետնի վրա նկարի բան, գորգ կամ զարդեր։ Դա բարդ բան է շուրջպարը։ Մենք ունենք հեթանոսական շուրջպարներ, որոնք մեր տաճարի ժամանակից, երբ հեթանոսական, ուրարտական կամ հին տաճարներ ենք ունեցել, այնտեղից հասել են մինչև մեր օրերը։ Իսկ մենք Այդ ունենք այդ շուրջպարերը։ գիտելիքի կրողները Եվ այդ այսօր։ ամբողջ շուրջպարերի մեծ հավաքածու այսօր Պարվեստի միություն ունենք մենք, ես անդամ եմ, Կարեն Գևորգյանը նախագահն է, մենք ունենք այսօր 300 խումբ, մեր Պարվեստի միությունը 300 խումբ ունի այսօր, պարի, երեխաները որ պարում են։ Մենք օրինակ անցած տարի Կարեն Գևորգյանը կազմակերպեց Պարոնյան թատրոնում, մենք միայն ժամը 11-ից մինչև երեկոյան 10-ը կարողացանք 50 խումբ ներկայացնել Պարոնյանում, վերջում մրցանակներ։ Մենք մեր Հրազդանի խումբը, որ Արսենն է ղեկավարում, 500 աշակերտ ունի Արսենը, 500 պարող, պատկերացնում եք, եւ գանք մեր պարերին։ Ուրեմն մենք այս տարի ուզում ենք հրատարակել, մեր այդ ամբողջ արխիվը մեր մոտ է, մեր Կարեն Գևորգյանի մոտ է, 500 պար, նկարահանած հարյուրավոր պարեր գյուղերից, եւ այդ բոլորի նկարագրությունները, եւ ինչ որ արել է նաեւ մեր մոտ է, իհարկե ունենք եւ Արեստակեսյանի, Վարամ Արեստակեսյանի 30-ականներին, որ դառնում էր իր ամբողջ հավաքածը, Սրբուհի Լիսցյանի հավաքածը, Սրբուհի Լիսցյանի երկու հատորը արդեն հայերեն թարգմանվեց, Կարեն Գևորգյանը թարգմանել տվեց, որովհետեւ ռուսերեն էին դրանք հրատարակվել, առաջի հատորը հրատարակվեց հայերեն, մյուս հատորը երևի մյուս ամիս կհրատարակվի, բայց մենք հիմա պատրաստում ենք Քոչարի 100 տարբերակ, որ հայերը դերը ունեն, ես երաժշտությունն եմ անում, եղանակները, Կարեն Գևորգյանը պարի մի սիստեմ ա ստեղծել, որտեղ կոնկրետ պարը նկարագրվում է եւ այդ պարը հնարավոր է պարել, եւ մյուս տարի կհրատարակենք Վասպուրականի 101 պարը եւ հետո Ադամանդը, այսինքն այդ բոլոր պարերից 100 պարի ադամանդ։ Դա անելու ենք Կոմիտասի օրինակով, որովհետեւ Կոմիտասը հազարավոր այդ երգեր գրառելով ընտրեց 100 երգ, ասեց, որ երկու հիսնյակ եւ այս 100 երգը մեր ադամանդն է, պետք է ընտրեր, որովհետեւ օտարին հո չես կարող հարյուրավոր երգեր ներկայացնես, որպեսզի կարծիք կազմեն, ինքը 100 երգ ընտրեց եւ դրա միայն բառերն էր հրատարակել, որովհետեւ գումար չտվեցին այն ժամանակ, որ նոտաներով հրատարակի։ Տարիներ առաջ, մի 8 տարի առաջ Արթուր Ջանիբեկյանը հովանավորեց, ես կազմեցի եղանակներով այդ Կոմիտասի ընտրած 100 երգը, որը կոչվում էր «Հազար ու մի խաղ» եւ հրատարակվեց, որ կարող են ամեն մարդ տեսնել այսօր դրված ինտերնետում, ուրեմն երբ որ գրեն armenianmusic.am, Այո։ Կբերի ձայնադարանը եւ գրադարան։ Գրադարանում այդ գիրքը դրված է։ Իսկ ձայնադարանը armenianmusic.am-ի 500 երգ, մեր արևմտյան եւ արևելյան Հայաստանի բոլոր երգերի հիմնական ձևերը ձայնագրել ենք Արթուր Ջանիբեկյանի հովանավորությամբ եւ դրել ինտերնետում։ Այդ 500 երգը բացվում են 500 նկարով, որովհետև 500 նկարիչի նկար է, 500 նկար է պատվիրել նկարիչներին, ամեն երգ իր թեմայով։ Եթե օրորոցային է, նկարած է այնտեղ մայրը օրորում է երեխային։ Եւ կա երգի նոտան եւ բացատրությունը երգի հայերեն, ռուսերեն, անգլերեն։ Մի խոսքով, այդպիսի բան մենակ հայ ժողովուրդն է արել, ոչ մի ազգ չունի իր երգերը դրված համացանցում, այդպես լավաշ են ասում, լավաշի ձևով, գանք պարին։ Մենք ուզում ենք այդ 100 երգի Կոմիտասի արած պարը անել։ Ադամանդը 100 պարի եւ երևի մյուս տարի արդեն այդ գրքերը կհրատարակվեն։ Եվ այսպիսի մի հարց, օրինակ, տարիների ընթացքում դուք ունեցել եք կամ պահպանել եք ձեր մեջ մի շատ մեծ գաղափար, որը մինչ այսօր չի իրականացվել։ Գիտեք, նախ մի հատ ուզում եմ հիշեմ, մենք ինչի եկանք պարին, ինչից ենք խոսում, ինչ բացվեց, հանկարծ պարը հիշեցինք, չեմ կարողանում հիշել, որտեվ դա ինչ որ շարունակությունն էր, լավ, հետո կհիշենք։ Կհիշենք, այո։ Կոմիտասը ուներ մի մեծ գաղափար։ Կոմիտասը ոչ թե հարցը երաժշտությունն էր, ինքը, քանի որ հայ ժողովուրդը պահպանել էր իր հազարամյակների մշակույթը երաժշտության լեզվով, Կոմիտասը գտնում էր, որ կարծում էր, որ երաժշտության միջոցով կարելի է մեր ամբողջ ժողովրդին վերադարձնել իր ինքնությանը, իր ամենահին արմատներին, հազարամյակների, որովհետև տեսեք, հարցը ինչ է, ասենք Եգիպտոսի հին մշակույթը 5000-ամյա պահպանվել է իրանց գրականությամբ եւ ճարտարապետությամբ, բուրգերը, արձանները, տեսել եք այդ բոլոր, հա, ֆրեսկաները, շումերական քաղաքակրթությունը Գիլգամեշ էպոսով, Էնմեքարի էպոսով, զիկուրատներով, այսինքն իրանց ճարտարապետությամբ, հեթիթների գրականությունն է պահպանվել, հիմներ եւ այլն եւ այլն, հին քաղաքակրթությունների, հույներն էլ, գիտեք, մեր թվարկությունից առաջ ճարտարապետությունը եւ գրականությունը, Հոմերոսը, այդ փիլիսոփայությունը ամբողջ պահպանել են, չէ՞։ Այո։ Բայց դրանց այդ բոլորի երաժշտությունը հին կորած է։ Երաժշտությունը չկա։ Մեր մոտ շատ կորուստներ են ունեցել ճարտարապետությունը, տաճարներ են քանդվել եւ այլն, չկան, եւ գուցե նախաքրիստոնեական գրականությունը, տեսեք, 5-րդ դարում Վագնի ծնունդից մի պատառիկ է բերում, էպոսներ են պատմել, միայն Սասնա ծռեր էպոսն է պահպանվել հներից, չէ՞։ Բայց երաժշտության լեզվով մենք պահել ենք այդ մեր հին մշակույթը, մենք էլ երաժշտության լեզվով հազարամյակների։ Կոմիտասը ընդգրկում արևմտյան եւ արևելյան Հայաստանի այդ ամբողջ տարածքը իր երգերով, որը անում է մոտ 300,000 քառակուսի կիլոմետր պատմական տարածքը, 10 անգամ ավել է այսօրվա Հայաստանից, եւ ժամանակի հատվածով ամենահինն է բոլորից, այսինքն մի 6000 կամ ավելի տարի առաջվա այդպես ամպլիտուդա ունի այդ մշակույթը, այդ երգերը։ Ինքը ասում է, մեր երգերի մի շարք ինքը բերում, այնքան հին են, երբ հայ ժողովուրդը ծնունդ է առել։ Այն ժամանակից այդ ելևէժները հասել են մեզ։ Մեր ոչ մի մշակույթի տեսակ այդ հնությունը, այդ ամբողջ բանը չի բերում, ոնց որ երգի ժայռապատկերներն են պահպանված երաժշտության եւ պարեղանակների լեզվով։ Եւ ինքը մտածում էր, որ կարա փոխի հայ ժողովրդին, վերադարձնի իր ինքնությանը, արմատներին, իր բառերով ասած, որ թոթափի իր այդ հագուստը այսօրվա եւ հոգում հագնի հին ատրուշանի կամ այդ մեր հին Իսկ ինչպես միամիտ բան, հա, միամիտ որոշում, որ հայ ժողովրդին կարելի է փոխել, հա։ Իսկ օրինակ Եվրոպայում Մոցարտ են լսում, որպեսզի ինքնամաքրվեն, հա, տարբեր հիվանդությունների նաև ապացուցված է, որ բուժում են ստանում Մոցարտ լսելիս։ Ինչ է կարծում, մենք կարող ենք Կոմիտաս լսելով բուժել մեր հոգիները այսօր։ Դե ես ձեր հարցին առաջինը պատասխան, որ ասիկ ավելի մեծ գաղափար։ Այո։ Ուրեմն դա ամենամեծ գաղափարը այդ առաքելությունն էր, ոչ թե ինչ որ երաժշտության մասին էր խոսքը, այլ մեծ առաքելություն էր երաժշտության միջոցով ազգին փոխելու, իր ինքնությանը, տեսակին, իր տեսակին վերադարձնելու, հա։ Այո։ Շատերը մտածում են, որ շատ միամիտ բան ա ունեցել ծրագրին, որովհետև հայ ժողովրդին ով որ ուզենա փոխի, կարող է պատի դեմ առնի, մենակ իր գլուխը ջարդի։ Ինչու՞։ Որովհետև իր ժամանակ ամիրաները վճարում էին տիրացուներին, որ պատարագը մողամով երգեն։ Փող էին տալի, ասում են մենք մողամ ենք ուզում լսենք, ոչ թե պատարագ։ Եվ տիրացուն մողամով էր երգում, եւ Կոմիտասը բերում է այդ նոտաները, որ պատարագի վրա գրածա Տեր ողորմյայի վրա չարգյա, դուր է գալի իրանց ու Կոմիտաս չգիտի ինչի, որոշեց փոխի այդ բոլորը, բայց տեսեք այսօր նորից ռապիսի մեջ են թաղված, այսինքն ինչքան փոխում ես, իրանք էլի վերադառնում են այդ բանին։ Ամեն ինչ արվում է, իհարկե երեխաներ կա, նոր սերունդ կա, որ նախաձախնդիր են, դպրոցներում Կոմիտաս են երգում, շատ դպրոցներում մանկական ժողովրդական երգեր եւ ինքնություն եւ պարը մտել է, չէ, արդեն հանրակրթական դպրոց, որ մեր պարերը պարեն, որպես դաս է մտել։ Հա, այսինքն այսպիսի մի ծրագիր։ Նույն ծրագիրը իմ համար մեծ գաղափար դա է, մեր ժողովրդին վերադարձնել իր ինքնությունը, եւ դրա համար ես, ասենք, ղեկավարում եմ որոշ դպրոցների ցանց, Մխիթար Սեբաստացի կրթօջախում, բոլոր երեխաները երգում են մեր հին երգերը, պարում են պարերը, ամեն տարի հունիսի 1-ին 2000 երեխա հավաքվում է նոր 12 Կոմիտասից երգելու, ես ղեկավարում եմ, իրանք երգում են ամեն տարի, բերում ենք ուսուցիչներ, Մխիթար Սեբաստացի կրթօջախ տասնյակ ուսուցիչներ, սովորացնում ենք այդ երգերը, տալիս ենք երգարան ու ուղարկում գյուղերը, որ այնտեղ տարածեն, համացանցից օգտվում են, մանկապարտեզում այդ օրորոցայինների տակ են քնում երեխաները, մեր ժամանակ որ փոքր էինք, ասում են մեռյալ ժամ, չգիտեմ ինչ է դրա անունը, տես բան է։ Հա։ Եվ ամեն ինչ անում ենք, քարոզում ենք, անում ենք, ինքներս ակունքով քարոզում ենք, համերգներ ենք տալիս, ժողովուրդը գալիս է, պարում է, դասախոսություններով ես իմ տարածում եմ, նույն նպատակը ունենք։ Պարոն Շախնազարյան, ես գիտեմ, որ դուք ժամանակին շրջել եք տարբեր, հա, գյուղերով, հավաքել եք, հա, այդ երգերը, պարերը։ Ես կխնդրեմ, որպեսզի դուք տարբերությունը այսօրվա եւ այն օրերի, ինչպիսին էին այն ժամանակվա, հա, մարդիկ, նույն գյուղերում, ինչպիսին էր մտածելակերպը, փոխանցում էին այդ երգերը միմյանց, հիմա ինչպես է, հիմա եղել եք վերջի շրջանում, եղել եք գյուղերում։ Մի փոքր եկեք խոսենք այդ մասին։ Իր ժամանակ գրառեց բացառիկ երգեր, որ հետո չէին կարա գտնեին գրառեին դրանք։ Ընդ որում, եթե Կոմիտասը չլիներ, մենք կունենայինք էլի, ասենք, երաժշտություն էլի կար, որ աշխարհի ոչ մի ժողովրդի չէր զիջի այդ երգերը։ Մենք այսօր ակադեմիայում 30,000 նմուշ ունենք, գյուղերից հավաքած։ Սանրել են, հայերը բան չեն թողել, որ չհավաքեն։ 10,000 նմուշ կա կոնսերվատորիայում։ Ուսանողներին էին ուղարկում գյուղեր, իրանք էին գնում, ակա 30-ական թվականներին Կոմիտասի սանիկ Արամ Քոչարյանը կազմակերպում էր արշավներ, գնում էին, ձայնագրում, նոտագրում, փրկում են եղածը։ Կոմիտասի ժամանակ իր աշակերտները, Կոմիտասի աշակերտը Միրան Թումաճանը միայն 5 հատոր ժողովրդական երգեր ունի, որ կոտորածից հետո ովքեր գաղթել են արտասահման, այդ բոլորից հավաքել է, բոլոր շրջանները, այնտեղ Կյուրին կա, Մալաթիա կա, Կյուրին կա, Անթապ կա, Վան կա, Ալաշկերտ կա, Սասուն կա, Մուշ կա, բոլոր այդ շրջանները գրառվել են հազարներով։ Բայց այն երգերը, որ գտավ Կոմիտասը, նաև այն բարձրունքը, այդ հին ամենայն մաքուրը, այն նախնական, ոնց որ այն ամենայն արմատը, հա, դրանք այնպիսի որակի են, որ աշխարհում ոչ մի ժողովրդի երգ չի կարող կանգնել դրանց կողքին, ոչ թե նրա համար, որ չունեն։ Մյուս ժողովուրդներն էլ ունեն բարձր երգեր, Կոմիտաս չեն ունեցել, որ դա գտնի, փրկի դրանք։ Հնդկաստանը օվկիանոս է, չէ՞, ֆոլկլորի։ 1.5 միլիարդ մարդ գյուղերով երգող, բայց իրանք 50 երգ չեն կարող բերեն, որ այդ երգերի կողքին կանգնի։ Եթե դնեք ցանկացած մասնագետ միայն նոտաների տեսքին նայի, կընկնի, այդ մյուսները կողքից կընկնեն, այսօր էլ կարող է գնան գտնեն, այսօր էլ որ գնան, բայց չեն ունեցել։ Ոչ մի ազգ չունեցավ։ Միայն Բարտոկը Կոդայի հետ հավաքեցին մոտ 20,000 երգ Հունգարիայում։ Այդ 20,000 երգի մեջ մի երգ չկա, որ այդ երգերի կողքին կանգնի։ Չի կարա։ Ես մեկ-մեկ ասում եմ, բա կարելի է այդպիսի բան ասել, պարոն Շահնազարյան, ժողովուրդների չկա բան։ Ասում եմ, բերեք ցույց տվեք, չեք կարա ցույց տաք։ Մասնագետները էլ եմ ասել, որ դասախոս դրսում, ասում եմ, սպասում եմ, այստեղ եմ 20 օր։ Մի հատ բերեք նոտայով, չեն կարողացել բերել, չտամ երկրների անունները։ Իրանք էլ են տեսել, երբ որ գնացել են, փնտրել են, ձեռին տվել եմ այդ երգերը, որ համեմատեն բերեն, տեսել են, որ չեն կարա բերեն, որ կողքը չի կանգնում, ոչ մի երգ դրանց կողքին։ Դրանք եւ Սպենդիարյանը երբ եկավ Հայաստան, զարմացավ, ասեց, այս ժողովուրդն է երգել այս երգերը, ասենք Կանչ է կռունկը, Գարունան, Չինարեսը, Քելերցոլը, ասին, հա, ժողովրդից է գրառել, ասեց, հնարավոր չի, ինչ տարեք գյուղերը։ Իրան տարան գյուղերը չգտավ, որովհետեւ ժողովուրդը որ կանչեն, ասեն կոմպոզիտոր է, եկեք երգեք, այդ երգերը չեն երգ, այդ երգերը ոնց որ օվկիանոսում մի քանի տեսակ այդ ձկից 3 հատ լինի, մեկը բռնես։ Դա հազվագյուտ բան է, եւ ինքը դա չի ասել երգեք գրառել է, ինքը թաքուն լսել է, թաքուն, կարող է իր մոտ չերգեին էլ։ Եւ Սպենդիարը եկավ ասեց, ռուսախոս էր, էլի, ասեց Կոմիտաս великий мистикатор։ Միստիկ, այդ սա միստիկա է ասում, հնարավոր չի այդպիսի բան։ Եւ ինչի դա ասեցի, որ այդ երգերը մեր ոնց որ ասած գեներն են, մեր կոդերն են, մեր արյան բջիջներն են, ու մենք դա որպես երգ չպիտի նայենք, պիտի նայենք, որ մեզ Աստված շնորհել է, բախտ ենք ունեցել ունենալու մեր էության օրինակները։ Դրան դա կշեռք է, չափելու կշեռք է։ Մի բան, որ ուզում ես իմանաս ինչքանով է հայկական, այդ երգը պիտի երգես, դա դնես կողքին, այդ ճարտարապետությունը կամ բանը, եթե դրա կողքին համընկավ, դիմացավ, այդ մենք արդեն ունենք չափիչ ունեցանք։ Մենք ունեցանք չափելու գործիք, կշիռք, մեզ չափելու։ Դրանով արդեն չափում ես ամեն ինչ։ Այդ դնում ես, ասում ես սրա մոտ է, ուրեմն դա հայկական է։ Սրանից հեռու է, ուրեմն հայկական չի։ Ցանկացած բան։ Իսկ այդ շրջայցների ժամանակ, օրինակ, կհիշես, իր ժամանակ կային, հետո քիչ կային։ Հետո որ գաղթեցին նաև այնտեղ, այդ սերունդը չկա այլևս, որոնք շատ երգող էին։ Օրինակ Վանի շրջաններ երգող, Սասունի շրջանը, Մուշի շրջանը, Ապարանը շատ երգող շրջան է։ Ասենք Սիսիանը երգող շրջան չի, թող չնեղանան։ Սիսիանցիները սիրո երգ չունեն։ Ինչու՞, որովհետև դա գաղտնիք էր, չէինք հասկանում ինչու, մինչև Երվանդ Լալայանը բանը չբացատրեցին ազգագրագետները։ Ասում է սիրո երգ չունեն, որովհետև 9 տարեկանից աղջկան մարդու են տվել, որ տանեն տուն, այդ աղջիկը չի հասցրել մեծանա, որ սիրահարվի, սիրո երգ լինի։ Պատճառը շատ դժվար կթան։ Եվ այդ սերունդը չկա այսօր, որ երգում էր, մահացել են, նրանք երգում էին, բայց նրանց ծանրեցին, ժողովրդական խոսքով ասած, ձայնագրեցին բոլորին, եւ այդ բոլորը պահպանված կա։ Բայց այսօր չեն երգում, հետո հոգեբանական հարցեր կա։ Ժողովուրդը մեր հազարամյակներով պահել էր իր երգը, իր պարը, իր մշակույթը, հազարամյակների։ Գարեգին Սրվանցյաց 1840-ականից արդեն գրում էր, որ ես գյուղերում շրջում եմ, հրաշք է, մեր ժողովուրդը ինչ ա պահել։ Մինչև այդ չգիտեին ինչ ա պահել ժողովուրդը։ Գարեգին Սրվանձյանցը հայտնաբերեց, որ այդ երգերը բանը ունեն ամեն ինչ, էպոսն էլ գրառեց ինքը։ Հա, բայց երբ որ ժողովուրդը տեսավ, որ իր հարստությունը փրկեցին, գրառեցին դրին դարակներում, ինքը հանգստացավ, ասեց որ խնդիր չունեմ ուրեմն պահելու, ամեն ինչ փրկված է։ Իսկ այն ժամանակ մի հատ պարի շարժում, եթե մեկը հանկարծ փոխեր, խախտեր, նրան կարող է համայնքից հեռացնեին։ Այդպես խիստ էր դրված։ Հա, դա սրբություն էր համարվում։ Իսկ կարող է հիշեք այդ շրջայցներից որևէ հետաքրքիր պատմություն, որ հիշում եք մինչ օրս, երբ որ շրջում եք գյուղերից։ Օրինակ, Մեծ Մարզրայում երգ էի գրառում, այնտեղ մշեցիներ էին նաև հին գաղթած, եւ ինձ ասեցին, որ ամենալավը երգեր գիտի մի հատ հովիվ մեծ տարիքի, ասում են, գառների հետ սարում է, գնա իրանք ձայնագրես, բայց չի երգում։ Ասի իմ ձեռից չի պրծնի, ես իրա նմաններն եմ երգացրել։ Գնացի, ասեց չեմ երգի երկրի երգ։ Ասի, ախր չես երգում, հետո բողոքում եք մեր պատմությունը սենց ա եղել, նենց։ Հիմա դու չես երգում, որ կորի գնա երգը, չփոխանցվի նոր սերնդին։ Բա որ դուք հայրենիքից կտրվել եք, այսքան եկել եք, փոխանակ էս երգը փոխանցես, որ հիշեն հայրենիք բան, չեմ երգի, ասեց։ Ինչքան համոզեցի, չէ։ Վերջում տեսավ ճար չկա, պետք է բացատրություն տա, շուռ եկավ ինձ նայեց, ասեց, տղա, ասեց, երկրի երգ չեմ երգի։ Երգեմ աչքերիցս կթափի, բա տղամարդու աչքերից արցունք կգա։ Շուռ եկավ ու նեղացած գնաց, ասի, հելա տես, այս մարդու հավատարմությունը մի երգի հանդեպ, էլի, ինչ սրբություն է։ Այսպես մարդիկ էին։ Դրանք շատ զարմանալի մարդիկ էին։ Մարդու մի տեսակ էին, որ Աստված չանի կորի։ Մարդու տեսակ էին, որ նայում էիր, ասում էր, մարդը ոնց ա լինում, մի հատ իմանանք։ Բայց սենց մարդ էլ ա լինում, կարծես մտքովդ միանգամից ասում էր, որ դրախտի մարդն ա, այն հին մարդը սենց ա եղել, ու սրանք ապրում են, որ չկորի մարդու տեսակը, որ կարա մեծ ծերունին 90 տարեկան մանուկի պես լինի, բայց նաև տղամարդու պես աչքերը արյունով լցված, այդ բեղերը սրած, խոսալը ուղիղ, նայելը ուղիղ, ամեն ինչ ուղիղ, ոչ մի խորամանկություն, ոչ մի փոքրոգություն, ոչ մի սենց բաներ, որ այսօր աշխարհում եւ վաղուց խճողված է մարդկանց մեջ, սենց ինչ որ մի բան են ասում, պարզվում է մի բան է նշանակում, հետո էլ պարզվում է այդ մի բանը նշանակում, լրիվ ուրիշ բան է նշանակում, պիտի ուրիշ բան հասկանաս։ Եթե մարդը ասում է այգում երեք հատ պոպոքի ծառ ունեմ, պիտի կասկածես, չիմանաս, դա ունի թե չունի։ Այդ մարդիկ լրիվ ուրիշ տեսակի մարդիկ էին, հիմա չկան, ոչ մեկը չկա նրանցից։ Այդ մեր սերունդը տեսավ, ցավում եմ, որ նոր սերունդը չի տեսել այդ մարդկանց, էլի։ Իսկ այդ պեղումների ընթացքում կա երգ, որ հիշում եք դուք։ Այո, իհարկե, որ հարյուրավոր երգեր են երգել, հարյուրավոր երգեր, հարյուրավոր երգեր։ Պարոն Շախնազարյան, օրինակ, ձեր մոտ լինում են տարբեր հոգեվիճակներ, այդ հոգեվիճակների ընթացքում դուք ում եք հաճախակի հիշում, Կոմիտասին հիշում եք, կան երգեր, որ անընդհատ ձեր գլխում են Կոմիտասի։ Գիտեք, իմ համար, անկեղծ ասեմ, Զորավար Անդրանիկը, Կոմիտասը, Նժդեհը, Մաշտոցը, Թումանյանը, Միսակ Մեծարենցը, Խաչատուր Աբովյանը, դեռ երիտասարդ տարիներից իմ համար իրանք մահացած չեն եղել երբեք։ Ես միշտ իրանց զգացել եմ կենդանի ու կողքի ու միշտ կարդացել եմ իրանց մասին, իրանց հետ եմ եղել, երազում տեսել եմ, եկել են։ Զրուցել եք։ Այո։ Ինչ հարցեր եք տվել։ Անդրանիկի շատ էի տենում երազում։ Հարցեր տալիս էիք։ Չէ, չէ, Կոմիտասին եմ տեսել հարց տվել։ Մի անգամ իմ երազին եկավ, խազերով էի զբաղվում վերցանելու, ասեց, այս լադը տենց չի, այս բանը տենց չի, այս նոտան սենց պիտի լինի ու պիտի բացատրեր, արթնացա։ Ցույց տվեց, ուզում եմ հիշեմ այդ գրածը, որ ցույց տվեց ինչն ա կորած բան, այդ տենց լինում ա, բայց ինձ համար իրանք միշտ կենդանի են եղել եւ ես միշտ մեր մտավորականներին ասել եմ, իմ ընկերներին, ասել եմ, գիտեք ձեզ ոնց պահեք, ձեզ պահեք այնց, Ոնց որ չկա այսօր Կոմիտասը, չկա Խաչատուր Աբովյանը, չկա Անդրանիկը, դուք եք իրանց փոխարեն։ Ասում եմ, ոնց իրանք տենց մեծ, ասում եմ, տենց մի նայի։ Դու նայի, որ դու իրա փոխարեն ես, իրա աչքը քեզ է նայում, հիմա իրա հույսը քո վրա է։ Դու ինչ որ անում ես, իրա աչքը քեզ է նայում, իրա փոխարեն ինչ ինքը կաներ, դու արա։ Արա, իրանց հետ եղի, մի մտած երբեք չկան ու այսօր տենց է։ Իրանք միշտ մեր հետ են եւ մեր սերունդի հետ պիտի լինեն, մեր երեխաների հետ, որովհետեւ դրանք ոչ թե մարդ են ինչ որ բան, դա մեր ազգի գենն է, մեր ինքնությունն է, մեր տեսակ, մենք ենք, նույն մենք ենք, նույն մեր արյունն է։ 6000 տարի կամ ավել այս ժողովուրդը ամուսնացել է իրար մեջ, իրար մեջ աղջիկ են տվել առել, մի ընտանիք է դարձել։ Դա իսկապես մի բյուրականում հաշվարկ էին արել, կարծեմ Վիկտոր Համբարձումյանն էր հանձնարարել, որ հաշվեն այսքան տարվա մեջ հենց մաթեմատիկորեն իրար ինչ են գալի, գնացել ասել են բոլորը իրար հորողբոր տղա, հորողբոր աղջիկ, մորքուրի, դա մի ընտանիք են։ Մենք բոլորս մի ընտանիք ենք։ Կա տեղ Արամ Խաչատրյանի ու բոլորի հարազատ զավակներն ենք։ Արամ Խաչատրյանը ասեցի, մեր Արարատն է։ Մենք այսօր առանց իրա ո՞նց կարելի է ապրել։ Դուք գիտեք, հարևան ժողովուրդների անուններ չտամ, կերազեին Արամ Խաչատրյան ունենային, ոչ մեկ չունի։ Սովետական 15 հանրապետություններից, բացի Ռուսաստանից Պրոկոֆիև, Շոստակովիչ, որևէ հանրապետություն այդ մեծության կոմպոզիտոր չունի։ Ավելին, ամբողջ արևելքը չունի։ 1.5 միլիարդանոց Չինաստանը չունի այդ մեծության կոմպոզիտոր։ Դա էլ միտեղ ասեցի, ժողով էր, էլի նեղացան, մի քանի հոգի բարձրացան, դուք վիրավորում եք, բան, ոնց կարա չլինի, ասեցի անուն ազգանուն։ Եթե դուք այդ մեծության կոմպոզիտոր ունեք, անուն ազգանունը չգիտեք, անուն ազգանուն չկա, լռություն, ասում եմ անուն ազգանուն, լավ, այսօր Google կա, համացանց կա, գրեք, այս ինչ մեծ կոմպոզիտոր կվե, Ճապոնիան չունի, Հնդկաստանը չունի, եւ պատճառաբանություն չունեն, ման են գալի, թե ինչի չունեն, չեն հասկանում, որովհետեւ եթե կոնսերվատորիա ունեն, իրանք լավ կոնսերվատորիա ունեն, աշխարհի կատարողներն էլ իրանց տա, գիտես, ջութակար, դաշնակ։ Եթե ժողովրդական երաժշտություն է, ինչի վրա Արամ Խաչատրյանը հիմնվել է, իրանք էդ էլ ունեն։ Մեծ ժողովրդական երաժշտություն ունեն։ Նվագարաններ ունեն, ասում են Արամ Խաչատրյանը այնպես է սիմֆոնիկ օրկեստրը գործիքավորել, որ հայկական նվագարանների ինտոնացիաներ են հնչում, թառի բան է, ինքը ունիկալ է։ Իրանք էլ ունեն, հարյուրավոր գործիքներ ունեն։ Այդ ոնց է որ Արամ Խաչատրյան չունեն։ Ամբողջ 800 միլիոնանոց արաբական աշխարհը, 80 միլիոնանոց Պարսկաստանը, որովհետև ինքը արևելքի երաժշտություն է դա։ Արամ Խաչատրյանով առաջի անգամ արևելքը ներխուժեց եվրոպական դպրոց։ Եվրոպայում չէր մտել արևելքի երաժշտություն։ Իրանք փորձում էին անել, ոնց որ Ռիմսկի-Կորսակովը Շահրազադե բան գրեց, բայց դա ոնց որ տուրիստ լինեին, էլի արևելքում, տուրիստը գնացել է արևելք, բայց սա մեջից էր, սա որ եկավ, ասի սա ինչ է, մարդիկ առաջի հարցը դա էր, թե սա ինչ է, որովհետև հարցը այդ չի ինչ էր, ասում են սա ինչ է, ասում են սա պար է, ոնց պար, հա կրակոտ պար է, լեռնցիների կրակ, սա ինչ է, սա նազանք է, արևելքը սենց նազում է, արևելքի բույսերի նման, դա մի հատ ուրիշ բան էր, որ մտավ ամբողջ արևելք Արամ Խաչատրյանը եւ սկսվեց, որ ոնց թե հայը ու նախանձ գրեցին, փորձեցին ամեն ինչ անել, դեմը չկարողացան առնել։ Գրել են հոդվածներ, բամբասանքներ, որ դա մի երաժշտություն չի, բաբա մինչև այսօր աշխատում են, հատուկ խմբեր կան։ Հայկական Վիկիպեդիայում այնպիսի բաներ են կարացել մտցրել, դուք պատկերացրեք Արամ Խաչատրյանը էջ ունի հայկական Վիկիպեդիայում, միակ էջը, որ Արամ Խաչատրյան։ Կարացել են ներխուժեն այդտեղ եւ այնպիսի բաներ ա գրած, որ ասեմ չեք հավատա։ Վերջերս ես հոդված գրեցի եւ պահանջեցի ստուգել ու գտնել ով ա մտցրել, որ նա միջակ կոմպոզիտոր ա, բանից ցածր, այնտեղ հնչում են կեղծ հնչյուններ, որ էս ինչը ասել ա, որ հա դա առանձնապես մի բան, չես բաներ ա գրած։ Արամ Խաչատրյան Վիկիպեդիա պատկերացնում եք, հա։ Սա խայտառակություն ա։ Եվ ոչ մի բան չկարացան, նա ճղեց աշխարհը ու անցավ, ու ամբողջ աշխարհը կատարում ա։ Եվ տենց էլ չհասկացան, այդ ոնց եղավ, որ ինչի 3 միլիոնանոց հայ ժողովուրդը, որ Չինաստանի մի գյուղի չափ ա, այստեղ տվեց այդպիսի մեծ կոմպոզիտոր, չհասկացան։ Շատ պարզ ա պատճառը, շատ պարզ։ Որովհետև Կոմիտասը ստեղծեց յուրօրինակ ազգային կոմպոզիտորական դպրոց, առանձին։ տարբեր եվրոպականից։ Միայն ինքը դա արեց, ուրիշ ոչ ոք չարեց, ուրիշ ազգ չունեցավ առանձին կոմպոզիտորական դպրոց։ Նա այդ դպրոցը հիմնեց տեսականորեն, թվերով գրած է, դա ոչ թե ինչ-որ մենագործերով, տեսություն հիմնեց, հատուկ տեսություն, որտեղ տոնիկան դո մաժորի, դոն չի, մեջտեղում է գլխավոր ձայնը, տենց հաշվարկած հարմոնիայի նոր սիստեմ։ Եւ դրա համար էլ Արամ Խաչատրյան եկավ։ Բայց մենք առանց Արամ Խաչատրյան ո՞նց ենք ապրում, պետք է նոր սերունդ, եթե դա լիներ հարևան ազգերից մեկին, էլ շակերտավոր ասած տեռոր էին արել։ Այսօր համաձայն են մեզ հողեր վերադարձնեն, կհամաձայնվեր մեզ, չեմ անուն տալի, պարզ է, կվերադարձնեն Արամ Խաչատրյանի դիմաց, միայն ունենային Արամ Խաչատրյանը, իրանք դրանով ազգ կդառնային, միանգամից կդառնային ժողովուրդ ու ազգ, որ ազգ չեն առանձնապես։ Այ մենք էդ ունենք։ Ցավոք սրտի, երբ որ ես պատրաստվում էի մեր զրույցին, ես դիտեցի ձեր հաղորդումներից մեկը, որտեղ դուք ասում եք, որ մենք արդեն այսօր կարողանում ենք ապրել առանց Արամ Խաչատրյանի։ Ցավոք սրտի մեզ անընդհատ ամեն օր ներշնչում են, որ մենք շատ հպարտացանք, մենք այսօր ուղղակի fake ազգ ենք, հա, չակերտավոր, այ ինչպես պայքարել ես փափուկ ուժի դեմ, որը փորձում է աղավաղել եւ մեր ինքնավստահությունը գողանում է։ Դա միշտ եղել է, ասեցի, չէ, ամիրաները ֆինանսավորում են, տենց անեն, միշտ է եղել դա, սերունդն է նոր, մեր հիմնական գործը մեր նոր սերունդն է, մանկապարտեզ, դպրոց։ Օրինակ, ես մայր եմ, ես չեմ հիմնվում միայն մանկապարտեզի եւ դպրոցի, ու պատկերացնենք, որ չունեմ գիտելիքներ, ինչից ես պետք է սկսեմ, օրորոցային, ինչպես կարող եմ։ Առաջի դասը օրորոցայինն է երեխայի շփվելու։ Ձեր երեխաներին ինչ օրորոցային եք դուք երգել։ Հիմա ես ձայնագրել եմ, այդ դրել եմ համացանցում օրորոցայինները, այդ armenianmusic.am-ում, բերում է ժանրերով, այնտեղ կա օրորոցայիններ։ Միացնում են եւ երեխաները դրա տակ քնում են։ Կոմիտասի օրորոցայինն էլ կա, ակնա օրորը, որ ձայնագրել են։ Որ խնդրեմ, կարող եք կատարել։ Աղ որ ես չունիս խալատ, երթամ ով բերիմ բեխալատ օրոր, երթամ լուսնկամ բերիմ լուսուն, աստղերը բեխալատ օրոր։ Ասում է, աղ որ ես թերություն չունես, ակնաբարբառով խալաթը թերություն է։ Ասում է, ինչ բերեմ քեզ անթերի, բեխալատ նշանակում է անթերի, ասում է, աստղերը բերեմ, լուսնկան բերեմ անթերի։ Հետո ասում է, մենակ մի խալաթ ունես, մի թերություն, քուն չունես, արթուն կկենաս։ Օրորոցային, հետո, պարոն Շախնազարյան։ Օրորոցային, դե մենք բոլոր տարիքի երգեր ունենք։ Երեխայի առաջի երգը, որ տալիս են, օրորոցայինն է։ Հետո որ երեխան մի քիչ մեծանում է, մինչև այսօր տեսել եք, թռցնում են ու ասում են տաշիկ արա, դա առաջի պարի դասն է։ Թռցնում են, երգում են, ուստիկ ու գաս հուշիկ, հուշիկ, ոտտ է մտել վարդի փուշիկ, շատ խորոտ ես պակ տանուշիկ, հարայ իմ անուշ աղջիկս, հարայ իմ թառլան աղջիկս, հարայ իմ պուպուշ աղջիկս, հարայ իմ սիրուն աղջիկ, դուլ դուլը դուլը դուդուլը դուլ դուլը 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 դուդուլը դուլ, երեխեն էլ գլուխը տանում, արջ բերում, չի իմանում, ոնց պահի, չէ։ Հետո այդ նույն երգը կա, որ մերը իրա կոմը գովում է, հոր կոմը բան ա անում, ասենք, ասում է, այ թռի թռի իմ բալա, ծափի կարա իմ բալա, աղա վեզիր քեռիքդ, խանոմ խաթուն մոր քուրդ, գողա վազակ չանթա չարող հոր քուրդ։ Ձեր արմատները Լոռիից Լոռի են, և Գորիս։ Մայրը, Քարաշեն։ Ահա, մայրը ձեր Գորիսի Քարաշեն գյուղից։ Իմ մայրը Քարանձավում ա ծնվել։ Ահա։ Մեր տունը եղել ա Քարանձավ, Քարաշենում Քարանձավներ են, պապիկես տունը։ ես քարանձավից դուրս եկած վերջի սերունդն եմ, որտեվ իրանք հազարամյակներով այնտեղ են ապրել, իմ պապին, իմ տատիկը, Սաթենիկ տատին բերել է 21 երեխա, 16 աղջիկ, 5 տղա, դրանք բոլորը համարյա քարանձավաբնակ, տենց, եւ բնավորությամբ էլ տենց էին, երևում էր, որ քարանձավից են դուրս եկել։ Իսկ հայրս Լոռի Վահագնի գյուղից։ Ահա։ Վահագնին էլ հին գյուղ է, Վահագն Աստծո անունով, հեթանոսական, եւ նույնիսկ սովետական միության շրջանում մեր գյուղում կանգնացրեցին Վահագն Աստվածության արձանը վիշապին խեղդելուց, որովհետեւ մեր գյուղացի էր Անտոն Քոչինյանը, երկրի ղեկավարն էր, եւ իր օրոք այդ արձանը հենց գյուղամեջում դրեցին, որ մինչեւ այսօր կա։ Իսկ Սաթենիկ տատուց կան հիշողություններ։ Հա, ոնց չկան։ Սաթենիկ տատին մեր համար տատի չէր, աստվածուհի էր։ Դե պաշտում էինք, ոչ թե սիրում, պաշտամունք էր, եւ ձեռները համբուրում էինք, ինքը բոլորիս սիրում էր, պահում էր, թոռներով տանում թողնում էին իր մոտ, գետնին էին, չէ, տեղաշորը գցում են ժամանակ։ Ես հիշում եմ, որ այնքան երեխա կար, որ ճաշի եփում էր, տենում էր չերեկի, տանում էր կռանթի տակ պահում, ջուրը լցնում վրե, որ ավելանա, երի բոլորին կերակրի։ Հետո որ ինքը մահացավ տատիկս, դա էլ մի հատ այն հեթանոսական թաղման նման էր։ Տունը ավիրեցին, տան ամանեղենը ջարդեցին երեխեքը, կահույքը շուռ տվեցին։ Ես հիշում եմ, իմ մերը գոռալով գետնի լինոնումը պոկեց։ Երբ որ տատին մահացավ, ցավի արտահայտում էր։ Ցավի հա, կորցրել են իրանց, էլի ավերեցին տունը։ Ջարդեցին, հիշում եմ, ամանեղեն շուռ տվին գոռալով, մերը սենց մտավ ներս, այդ տեսավ, որ մերը մահացել էր, լինոնումը, հիշում եմ, գնաց այնց երը, ասին, էս ի՞նչ անում Մարոն լռում, կռացավ, լինոնումը բռնեց ու գոռալով ամբողջ լինոնումը պոկեց։ Իմ տատին մահացել էր այսպես, ուրեմն սուս-փուս գնացել էր, իմացել էր, նստել էր բազկաթոռին ու գտել են սև շորը քաշել էր գլխին, սև շորը գնաց է հանել էր պահարանից բերել, որ երբեք չէր գցում այդ սև շալը, քաշել էր երեսին, որ չերևա երեսը, ու տեսել են սև շորով ծածկված մահացած։ Հետո որ արդեն թաղեցին, երեխային տանում են գլուխներիցս բռնում են, վզից հիշում եմ, կռացնում են, ասում են՝ «Պաչի, տատի գերեզմանը համբուրի», բոլորին համբուրում ենք։ Պաշտամունք էր, պաշտամունք էր։ Իսկ ձեր արդեն հետո տեղափոխվեցիք, հա, Երևան։ Հա, Երևան, ծնվել եմ այնտեղ, Երևանում արդեն սովորել ենք, բայց ամառները անցկացրել եմ իմ գյուղում, հայրենի գյուղում, երեխաների հետ, մեր սարերում, մեր լեռներում, մեր անտառներում, եւ դա էլ մի մեծ դպրոց է։ Ես միշտ որ նայում եմ, երեխաները մեծանում են այդ բարձրահարկ շենքերում, միշտ հիշում եմ իմ մանկությունը, ասում եմ, ախր մեղք են այս երեխեքը այս բանի մեջ, քառակուսի բետոնի մեջ, էլի։ Մենք ամեն օր գնում էինք գետը լողանալու, իջնում էինք Զորագետ, ոտով գնում էինք թռչուն բռնելու, ինչ անելու, մոշ հավաքելու, խաղալու, դե չքնաղ է, մեր գյուղը չքնաղ գյուղ է, եթե մի օր լինեք, գնաք, շատ գեղեցիկ է։ Պարոն Շախնազարյան, դուք այսօր գնում եք հարսանիքներ։ Այո։ Այնտեղ դիմանում եմ։ Ուղղակի դիմանում եք։ Ուղղակի, ճար չկա, բարեկամա պիտի դիմանամ, բայց եղել է բարեկամի հարազատի հարսանիքից, կես ժամ հետո թողեցի ու գնացի։ Ասի չնեղանաք, ես չեմ կարա։ Որովհետև տեղ երգեցին «Я недоступная армянка», մի հատ այլանդակ երգ է ռաբիս։ Ասի, էս ի՞նչ եք անում։ Հետո ինչ որ մոդա էր ընկել, չէ՞, մեկը, գիտեք, պորտապար են մեկը բերում, չէ՞, հարսանիքներին, իբր մեկը նվեր է անում, գալիս է պորտապար պարողը։ Գնացել եմ, բայց եղել եմ նաև շատ լավ հարսանիքների, որ հայկական նվագով, տարազով, ծեսով, օրինակ, Նարեկ Հարթունյանը, որ ամուսնացավ, հենց այդպիսի հարսանիք էր, Նարեկացի կենտրոնը, որ ստեղծել է եւ մեծ մշակութային գործեր արել, իմ գրքերն էլ հրատարակել, Շարական խազագրյալը, Կոմիտասը եւ Հարսանյաց ծեսը եւ էլի շատ բաներ Նարեկն է արել, գիտեք, նա մոտ 2000 միջոցառում արել նա։ Այ իր հարսանիքը հայկական հարս է, տենց հարսանիքներ էլ են։ Այ իրեն հարսանիքի ընթացքում ուրախացան։ Այո, հայկական երգերով, հարսանյաց երգերով, ես էլ հարսանյաց երգ երգեցի։ Ինչ հայկական երգեր էին հնչում այդտեղ։ Չեմ հիշում, բայց հայկական, մաքուր հայկական երգեր էին։ Այո, ես էլ հարսանյաց երգեր երգեցի, էլի հարսանյաց։ Մենք ունենք հարսանիքի 400 երգ։ 7 օր են արել հարսանիքը եւ ունենք 400 երգ։ Կոմիտասը գրառել է հարսանիքի 114 երգ։ Այդ գիրքը ես որ հրատարակեցի, այդ գրքում Կոմիտասի 114 երգն են, նաև այնտեղ CD կա, լազերային սկավառակ, այդ 114 երգը ձայնագրած, նաև այդ գրքում նկարագրել եմ 7 օրվա հարսանյաց ծեսը հայերի եւ նաև մի երկու էջով տվել եմ, որ այսօր հարսանիք անեն, ինչ անեն, որ մի օրվա մեջ որ անում են, ոնց անեն, որ ազգային բաները օգտագործեն, դա նաև գրեցի այդ այսպես կոչված այդ թամադաների համար, որ իրանք էլ սովորեն կամ կազմակերպեն մի քիչ հայկական լինի, էլի։ Եվ մեր հարսանյաց ծեսը շատ հին ծես է, շատ հին։ Այնտեղ թագուհին համարվում է թագուհի հարսը եւ լուսին։ Այո։ Փեսային ասում են թագավոր եւ արև։ Եւ երգերում այդպես էլ կոչվում է։ Այդ 7 օրը, 7 օրից ամեն օրը նվիրված է մի լուսատուի եւ դրա խորհրդանիշներն են անում։ Առաջ օրը լուսնի օրն է, երկրորդ օրը Երևակի օրն է, հետո Փայլածուի օրն է, հետո լուսնթագի, մեր լուսնթագը Յուպիտերն է, լուսնթագի օրն է, երևի չգիտեն, հա, Փայլածուն Մերկուրին է։ Երևակը Սատուրնն է, ուրեմն հետո լուսնթագի օրն է, հետո Աստղիկի օրն է, Վեներան։ Հետո Հրատի օրն է, Մարսն է դա, Հրատ մոլորակը եւ Արևի օրը, 7-րդ օրը։ Ասենք Արևի օրը արդեն բարձրանում են կտուրը եւ երգում են Վահե Վահե երգը, կանչում են արևին, որ ծագի, որովհետեւ արևի օրն է վերջի օրը։ Երգում են Կարո Չալիկյանն է այդ երգը գրառել։ Բարի լուսո դեմ կայներես, կանաչ կարմիր կապերես, կանաչ կարմիր կապերես, Աստված ես պախի պարզիրես, քո թագավորին բարով այելես, ահե, վահե, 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 վահե։ Արևին վահե էին ասում։ Հա։ Հրաշք։ Հա, այսպես։ Պարոն Շահնազարյան, եթե այսօր գան, ձեզ հետ խորհրդակցեն, հարցնեն, թե որ երգով այսօր Հայաստանը կարելի է ներկայացնել միջազգային ասպարեզում, որ երգ կընտրեիք։ Դժվար կընտրեմ, շատ երգեր կան։ Օրինակ, ամենաառաջինը ինչ որ գալիս է Լոռու գութաներգը, Կոմիտասի գրառած, Վարդաբլուր գյուղի ոճով, ինքը դրա մասին գիտական նաև աշխատություն ունի։ Ինչու հենց այդ երգը։ Դե կարելի է ուրիշ երգ։ Այդ երգը իր մեջ շատ բան է, էլի արտահայտում, ոնց որ հողի երգը լինի, ոնց մարդու երգ չլինի, ոնց որ հողի երգ ունենա հայերեն հողը։ Մարտիրոս Սարյանը դա գլխին գա, որ Կոմիտասին ասես լսում եմ, հասկացա, որ Կոմիտասը ինչ որ արել է, այդ ասում եք, դա դեռ քիչ կլիներ։ Նրա ամենամեծ գործերն է, որ ապացուցեց, որ սարերը երգ ունեն, հողը երգ ունի, բացի մարդուց։ Եվ մտածել եք երբեք, ով է հայը այսօր, երեկ, վաղը։ Գիտեք, այդ հարցը ամեն հայի մեջ տարօրինակ բան կա, մեր երեխաների մեջ, բանի մեջ, շատ ազգերի մեջ չեմ տեսել կամ տեսել եմ ոչ այդ քանակով։ Մեր բոլորի մեջ բացատրություն չունի դա, ես չունեմ դրա բացատրությունը, բոլորը հետաքրքրում են ով են իրանք, իրանց արմատները որտեղ են, քանի հազար տարի են, 3000 տարի առաջ ինչ ա եղել, 4000 տարի առաջ ոնց են եղել, երեխեքն են հետաքրքրվում, 10 տարեկանը, ծերունին, երիտասարդը, Միշտ նայել եմ, ասում եմ, հետաքրքիր է, այս մարդիկ ինչ են հետաքրքրվում, որովհետև կարող է մի հատ ուրիշ ազգի ներկայացուցիչ այսօր իրան ասի, ախպեր, ինչ ես ընկել դրա հետ, քո համար ապրի, էլի։ Գնա քո համար ապրի, ինչ ես ընկել ասած, ով եմ եղել, որտեղ եմ եղել, ինչ եմ եղել, մի անգամ ես ծնվել, ապրի գնա, բայց այդ բանը կա, չես կարա հանես։ Բոլորի մեջ կա, այդ հարցը, որ ինձ տալիս եք, դուք էլ եք հետաքրքրվել, ես էլ եմ հարցրել, ով է, այո, ամեն տեղ, ամեն ինչում հետաքրքրվել ենք, ով ենք մենք։ Այդ հարցը հատկապես հայերին հետաքրքրում էր 1800-ական թվականներին, մինչև այդ այդպես չի հետաքրքրել։ Ուրեմն մինչև այդ, որ նայեք մեր գրականության մեջ, եկեղեցական գրականության մեջ, այդպես չկա ով ենք մենք, այնտեղ չկա, ասենք, մշեցի, վանեցի, ալաշկերտցի, ակնցի, բութանյացի, էրզրումցի, արցախցի, լոռեցի, շիրակցի, չկա այդ բանը, գրականության մեջ չեք գտնի։ Միայն 1800-ականներից հետո Խաչատուր Աբովյանը եւ Գարեգին Սրվանտյանցը այդ հարցը բարձրացրին, որ եկեք իմանանք ով ենք մենք, չգիտենք ով ենք մենք։ Թումանյանը նույնիսկ իր ժամանակ ասում է, մենք ով ենք, հոդված ունի։ Ասում է, մեզ հանում են մեկ էլ աշխարհեն, գագաթ են, սարի գագաթը ծերը, որ դուք 12 ամենամեծ բաների են ամենամեծ գագաթ, մեկ էլ իջացնում, ասում են, դուք ոչ մի բան եք, այս ազգին որտեղ ճանաչենք, ասում է, մի հատ հասկանանք։ Արդյոք Սասունի լեռներում, արդյոք էպոսի մեջ, արդյոք Շինականի հովն ընկավ, լուս ընկավ, էս ընկավ այդ երգի մեջ, արդյոք, ասում է, այո, այդ ամեն տեղ պիտի մեզ ճանաչենք։ Եվ Գարեգին Սրվանտյանցը իրան եկեղեցին ֆինանսավորեց, ասեց, մի հատ գնա գյուղերով շրջի արի պատմի, ժողովուրդն ով է ընդհանրապես։ Մենք մեզ մի հատ կարգին չգիտենք, այնտեղ Ղևոնդ Ալիշանն էլ այնտեղ հեռվից է ուսումնասիրում։ Եվ նա գնաց շրջեց արդեն ամբողջ գյուղերով, ամիսներով, տարածներով, 3 հատոր գիրք գրեց, ասեց, այս ժողովուրդը տարօրինակ պահել է իր հարսանիքի ծեսը, երգում է հարյուրավոր երգեր, պարում է պարեր, կերակուրի տեսակներ ունի, որ չեք լսել, աշխատանքային ձևեր ունի հողը մշակելու, որ չգիտեք, բառեր ունի, որոնք չկան մեր բառարաններում, ինքը ունի այդ բառերը, աշխատանքային գործիքից սկսած, վերջացրած բարբառների բառեր, վերջապես ասեց, տեղյակ եք, այս ժողովուրդը մի հատ էպոս է պատմում, ասին չէ, Սասնա ծռեր էպոս է կոչվում, ասում է, պատմում է սերունդներով, որ Ծովինարը ծնեց Սանասար, Բաղդասար, մինչև փոքր մեր, փակվել բան, այս ամբողջը հայտնաբերեց ինքը, եւ ինքը գրեց մի բան, որ եկեղեցին տպեց դա, որ ոչ մի ազգի եկեղեցի դա չէր տպի, որովհետեւ եթե դա հրատարակեր որևէ եկեղեցի կամ կաթոլիկ կամ բան, հերետիկոս կհամարեին, որովհետեւ չի կարելի այդպիսի բան տպել, բայց մեր եկեղեցին այդ բառերը հրատարակեց։ Հիմա ես կասեմ այդ բառերը։ Ինքը Գարեգին Սրվանտյանցը գրում է եւ դա տպեցին։ Ասում է, երբ շրջեցի, հասա Ծովք լիճ, դա Խարբերդի լիճն է, Ծովքը, ալ չհամբերեցի, ասում է։ Վազեցի առաջ, փռվեցի գետին, քարերը լիզեցի, հողը կերա, արցունքներս խառնեցի այդ հողին, ալ չուզեցի աչքերս երկինք բարձրացնել, երկնային արքայությունից մեծ փառք էի գտել հայրենի հողը։ Այդ բառերը ամբողջ հեղափոխություն առաջացրին հայերի մեջ։ Եկեղեցու համար ամենամեծ փառքը դա երկնային արքայությունն է կրոնի մեջ, դա հերետիկոսության պես բան էր։ Եվ գիտեք, Ղրիմյան հայրիկը իր հետ է, ինչ է աշխատում, Ղրիմյան հայրիկն էլ հետ չմնաց։ Նա կաթողիկոս լինելով հանդերձ, նա հրատարակեց գիրք, Պապիկ եւ Թոռնիկ, որտեղ գրեց, մարդիկ չեն կարդացել, նույնիսկ չեն հավատում, որ եկեղեցու պսակը հայի համար դա հերիք չի։ Ինչ ա նշանակում եկեղեցով ամուսնացնել։ Պետքա պապիկը ամուսնացած զույգերին տանի դաշտ, ձեռքը դնի մաճին ու ասի. «Ես երկուսիդ ամուսնացնում եմ հողի հետ։ Սա է ձեր պսակը»։ Պապիկը իր բառերով, պապիկը կասի. «Հիմա եկեք, եկեղեցին ձեզ պսակեց, լավ արեց, հիմա եկեք տեսեք ես ձեզ ոնց եմ պսակում, իմ պսակը»։ Ձեռը դրեց մաճին, ահա պապիկի պսակը, ամուսնացնում եմ ձեզ հողի հետ։ Սա էլ չթողեք ձեր հողը, սա է ձեր ամենամեծ սրբությունը։ Բա սկսվեց հայրենապաշտությունը, սկսեցին հայերը ճանաչել իրանց։ Հետո իրանք սկսեցին հետաքրքրվել, թե իրանք ինչքան հին են, ավելի հնում ոնց էր, էպոսը ոնց էր, պեղումներ եղան, ուրարտական մշակույթը հայտնաբերվեց, սկսեցին հասկանալ, որ ուրեմն այդտեղ հին մշակույթ կա, այդ պեղումներից նյութեր, որ մենք էս ենք, էն ենք նոր, բայց երբ որ Կոմիտասը եկավ, այդ երգերը բերեց, իրանք ասին վերջ, մենք մեզ գտանք։ Մենք մեզ գտանք մեր ծնունդից սկսած, երբ մենք ծնունդ է առել հայ ժողովուրդը, այսպիսին է եղել մինչև միջնադար եւ հետո։ Արդեն ամբողջացավ։ Եվ դա Կոմիտասը գտավ, երբ երեխա էր, իրան 10 տարեկան բերեցին Էջմիածին, ինքը սովորեց հայերեն, մի քանի տարի անցավ, դարձավ պատանի, էլ ոչ մի բան չգիտեր, ինքը կանգնեց Արարատի առաջ ու ասեց, մինչև այդ չէին իմանում, որ նա հայ երգը խառնում էին։ Ինքը կանգնեց այդ երեխան Արարատի առաջ, ասեց, սա է մեր երգը, սա է, սա չի, սա է, սա հին է, հազարամյակների, սա միջնադարյան է, սա նոր է, սա սա է, սա չի, սա է։ Առանց բանի, լրիվ ասեց ու նոտագրեց այդ բոլորը, արդեն ինքը որ 20 տարեկան էր, արդեն ինքը մեծ արդեն ինքը փրկել էր հայ երգը։ Ինքը արդեն որ գնաց Բեռլին սովորելու, այդ երգերը կային, հետը տարավ, արդեն ամբողջը փրկել էր։ Եվ պատահական չի, ինքը Գողթան գուսանների շառավիղներ, իր ծնողները Նախիջևանի Գողթան գավառից էին, Ցղնա գյուղից, եւ բոլորը եղել էին այդ հին երգիչները, որ պատմել են իր պապերը այդ էպոսները, բանը, եւ նույն տեղից էր Արամ Խաչատրյանը, նույն իր ծնողները, բոլորը երկուսն էլ, ոչ մի բան պատահական չի լինում, էլի։ Եվ վերջում մի քանի կարճ հարց ունեմ ձեզ, կարող եք կարճ պատասխանել, եթե դեմ չեք։ Ձեր սիրելի հայ գրողը։ Միսակ Մեծարենց եւ Դանիել Վարուժան։ Չի նշանակում, որ Թումանյանը իմ համար ես լոռեցի եմ, պատկերացնում եք ինչա։ Ես որպես երաժիշտ Կոմիտասի երգերին ամենամոտիկը Միսակ Մեծարենցի բանաստեղծություն։ Գիտեք, Կոմիտասի երգերը Սայրանի նկարների նման չեն, տենց մեծ, որ Հայաստանը հեռվից տեսնում ես, հա։ Դրանք այն չերևացող Հայաստանը, ոնց որ ասում է, մամուռը քարի վրա երգի մեջ, չէ, քելեր ցոլեր իմ յարը, ոնց որ արևի տակ քայլում ցոլում է, այդ մանրուքները Հայաստանի, այդ նուրբ, այդ չերևացող թելերը Միսակ Մեծարենցի մոտ կա շատ արտահայտված։ Օրինակ աղբյուրի ճամփին, չէ, ընդամենը նկարագրում է, որ գնում է աղբյուրի ճամփին, ոնց է ճակատի ոսկիները զնգում ու դրա այդ բնությունը ոնց է արձագանքում, այդ զնգոցին ոնց է շնչում հողը, այդ նրբությունները 21 տարեկան Մեծարենցը մահացավ։ Սիրելի կոմիտասյան ստեղծագործությունը ամենասիրելին։ Չէ, տես չկա։ Չկա։ Ինձ համար ես չունեմ ամենասիրելին, տենց բոլոր շեդևրները սիրելի են, դրանք նույն բանն են։ Հա։ Երգ, որը երբեք չեք հոգնում լսել։ Ես չեմ լսում, գիտեք, երգ ընդհանրապես։ Չեմ ամին, չեմ լսում։ Տենց որ գիտեմ, մեր հեռուստացիա որ լինում է, անջատում եմ կամ չեմ լսում։ Իմ մեջ դրանք կան, հնչում են։ Երևի դրա նոր մտածեցի, ինչի չեմ լսում, հա, իմ մեջ կա, ոնց պետքա դա հնչի, կա։ Լսել չի նշանակում անպայման արտաքին լսել։ Բոլորովին դա չի, էլի։ Դրա համար չեմ լսում ես։ Համերգների էլ չեմ, համարյա չեմ գնում, չգիտեմ ինչի։ Չեք գնում։ Չէ։ Հայ կոմպոզիտոր, ում գնահատում եք առավելապես։ Դե ասեցի, Արամ Խաչատրյան, Կոմիտաս, Արամ Խաչատրյան։ Իսկ այս օրերի։ Այս օրերի մեր ժամանակակից կոմպոզիտորները, մենք այսօր Մարտուն Իսրայելյան, 87 տարեկան է, Տիգրան Մանսուրյան, Վաղարշակ Զաքարյան, Երվանդ Երկանյան, Արթուր Ահարոնյան, Վահրամ Բաբայան, շատերի անուններ, որ ում չեմ տվել, չնեղանան, մենք շատ լավ կոմպոզիտորներ ունենք եւ երիտասարդ կոմպոզիտորներ, գիտեք, մենք հարյուրավոր, հազարավոր ստեղծագործություններ կան, որ չեն հնչել։ Մենք բալետներ ունենք, որ չի կատարվել, վաղուց չի կատարվել, չեն կատարվում, սիմֆոնիաներ, հսկայական ժառանգություն են թողել, որովհետև մեր կոմպոզիտորական դպրոցը մոտ 100 տարվա պատմություն ունի։ 100 էլ չէ, երևի 80 էլի տենց, եւ այդ կարճ ժամանակում, ի տարբերություն Եվրոպան հարյուրամյակների, պիտի անցնեին ամբողջ շրջանը։ Եվ այդ դասականից առաջվա շրջանի ոճով են գրել, եւ դասական ոճով, եւ հետո 30-ականներին ատոնալ այդ երաժշտություն բանը, որ եկան Շոնբերգը բերեց այդ ոճով, եւ սերիալ երաժշտություն են գրել, եւ եկել են այդ բոլոր ոճերով, ամբողջ ոճերով հայ երաժշտությունը անցել է։ Եվ այսօր հա ժամանակակից երաժշտություններ երիտասարդներ ունենք, որ Ժիրայր Շահրիմանյան երիտասարդ է, մեր կոնսերվատորիայի պրոռեկտորը Արամ Հովհաննիսյան եւ էլի շատ Աշկելյան, ում անունը չեմ տալի, հանկարծ չնեղանա, որովհետեւ դրա վերջը չի լինի։ Ես հիմա մեր կոմպոզիտորների անունները որ հաջորդ մեր հարցը, բայց մեր մոտ սենց է, մի բան ասեմ, դա չի նշանակում, որ այդ կոմպոզիտորի բոլոր գործերը լավն են։ Քանի որ մեր երաժշտությունը նոր է զարգանում, ինչ որ կոմպոզիտորի էսինչ գործերն է, որ հատուկ է մեզ, էսինչի էսինչ գործը, էնինչի էսինչը, էնինչի էս գործը, գուցե այս կոմպոզիտորի այդ մի գործը մենակ է, այդպես է, տենց, որովհետև նոր է, տենց չի, որ բոլորը ինչ որ գրում է, այդպես է։ Փողոց Երևանում, որը միշտ հիշողություններ է արթնացնում։ Միշտ։ Դե երևի մեր տան, մորս տան փողոց է, էլի, Ռոստովյան։ Փողոց 27 շենք։ Ձեր մայրիկն էր այդտեղ բնակվում։ Հա, մեր տունն էր, որ ես երեխա էի։ Մեկ բառ, որը ձեզ համար սուրբ է։ Հայրենիք։ Գիրք, որը փոխել է ձեր աշխարհայացքը։ Էպոս։ Ժամանակաշրջան, որտեղ կցանկանայիք ապրել։ Նախնադարում։ Նախնադարում։ Հա, ես որսորդ եմ իմ էությամբ մանկությունից, առանց բացատրության։ Սիրել եմ այդ բանը։ Երևի քարանձավից է գալի, չգիտեմ։ Եթե հնարավորություն ունենայիք հանդիպել մեկ հայ մեծի հետ, ով կլիներ նա։ Անդրանիկը։ Կոմիտասի հետ հանդիպում եմ։ Երազներում։ Նենց էլ եք հանդիպում։ Անդրանիկը։ Անդրանիկը։ Այո։ Հարց կտայիք։ Չգիտեմ բացատրությունը ինչի։ Ես միշտ իրան զգացել եմ իմ կողքին։ Չգիտեմ, առանց բացատրության։ Ինձ ասել են, գիտես, էս ինչը պակաս չի, այն ինչը բան չի, դա տեղ չի հարցը։ Կուզեի իրեն։ Ո՞րն է ձեր ներսի խաղաղության ձևը։ Որը։ Ներսի խաղաղության ձևը ո՞րն է։ Ինչպես եք խաղաղվում։ Երբ օրինակ, չգիտեմ, ջղայնացած եք, հուզված եք, բարկացած եք։ Ջղայնացած եմ, չեմ խաղաղվում։ Մնում եմ ջղայնացած։ Բղավում եք։ Այո։ Հաճախ է լինում դա։ Չէ։ Ամեն ինչ էլ լինում է, մարդը ոնց է։ Եթե կյանքը երգ լիներ, որ ժանրի կլիներ։ Դե արդեն կյանքը երգ ա եղել է ժողովրդական երգը։ Ժանրը էդ ա եղել հազարամյակներով։ Ինչ խորհուրդ կտաք երիտասարդ արվեստագետներին։ Երիտասարդ արվեստագետներին խորհուրդ կտամ ճանաչել իրենց արմատները, ստեղծագործելիս մոտ լինել այդ արմատին, որովհետև դա կօգնի իրենց ինքնատիպ լինելու, ազգայինին գույնին։ Ոչ թե դա ասում եմ ուղղակի նրանով, որ ազգայինին խորհուրդ կտամ սենց, հենց ստեղծագործության իրանց համար համաշխարհային բանի մեջ մտնելու համար այսօր ամեն ինչ շատ ինքնատիպությունն է պակասում։ Այսօր կոմպոզիտորների մեջ աշխարհում մյուս արվեստը ինքնատիպությունն է պակասում, որ ինքնատիպ լինի։ Նման են, ինչ որ իրար մի բանի մեջ են, չես տարբերում, սա նայա թե նայա, որ դիմագիծը։ Իսկ այդ ազգային արմատ ով ունի, ազգային մշակույթ, դա մեծ զենք է իր համար, որ դա օգնելու է իրան, որ ինքը առանձին լինի, ինքը տարբերվի, ինքը ինքնատիպ։ Դա Արամ Խաչատրյանն էր ասում։ Հենց Առնո Բաբաջանյանի մյուսներին խորհուրդ էր տալի, ասում էր, դա ձեզ կօգնի, որ դուք ինքնատիպ լինեք։ Այլապես, եթե ինքնատիպ դիմագիծ չունեցաք, կլինի կրկնօրինակում, որ շատ է լինում ինչ որ բանի։ Այդ խորհուրդ կտամ ստեղծագործողներին, որ ճանաչեն նաև համաշխարհային մշակույթը, անպայման խորհուրդ կտամ, լավ մարսեն, լավ իմանան, շատ լավ։ Եթե կոմպոզիտոր է, ինքը պիտի շատ լավ իմանա կոմպոզիտորական համաշխարհային երաժշտությունը, եւ գիտեք, մենք այնպես կրթություն ենք ստացել մեր կոնսերվատորիան Երևանի, դա գերմանական կոնսերվատորիա էր, որ նվեր տվեցին Երևանին, որովհետև չկա ուրիշ կոնսերվատորիա, դա գերմանական, եվրոպական դպրոցն է, որ իր ամեն ինչով, մենք այն ուսումը, որ ստացել ենք, աշխարհում չկա մի կոնսերվատորիա, որ ինչ որ մի ավել բան են սովորեցրել այնտեղ, ինչ որ մենք, եւ ես իրանց խորհուրդ կտամ, որ այդպես խորապես ուրեմն ուսումնասիրեն եւ ազգայինը, եւ գիտեք, ես միշտ ասել եմ մեր երիտասարդ կոմպոզիտորներին էլ, որ մտել եմ, տեսել եմ տունը չկա Կոմիտասի հատորներ, ասել եմ, սենց չի լինի։ Դու չես կարող առանց դրա, դու քո տանը պիտի լինի դա, դու երաժիշտ ես, քո մասնագիտությունն է։ Եւ վերջին հարցը, ինչ է ձեզ համար Հայաստան բառը։ Դե ասեցի, հայրենիք։ Հայրենիքից մեծ բան մարդկությունը չի հայտնաբերել։ Ամենամեծ բանը աշխարհում, որ մարդկությունը հայտնաբերել է, դա հայրենիքն է։ Դա բացատրություն չունի իհարկե։ Մեկը կարա ասի, գիտես ինչ է, հող է էլի, ուրիշ տեղ էլ է հող, քիմիական բանը որ բերես ստուգես, կտենաս նույն կազմություն ունի քարն հողը, հա, բայց դա բացատրություն չունի, որովհետև ով կարող է բացատրի աշխարհի ամենամեծագույն բնազդը, դա մայրական բնազդն է, որ գործում է բնության մեջից սկսած մինչև մարդկանց մեջ, մարդու մեջ։ Եվ մայրական բնազդը ամենահզոր բնազդն է, որ առայժմ հայտնի է այս եզերքում, եւ զավակը մոր համար կամ ձագը վագրի համար, դա դրանից այն կողմ ոչ մի բան չկա, բայց միայն հայրենիքի դեպքում է, որ մայրը զավակի ձեռքը զենք է դրել ու ուղարկել մահվան բերան։ Հիմա եթե այդ մորը հարցնես, այդ ոնց է լինում, տես ինքը բացատրություն չունի։ Այդ ուժի դեմ բոլորը անզոր են։ Եվ դա շատ լավ Չապեկը ունի մի հատ պիես, կոչվում է Մայրը, որ հրաշալի է այնտեղ ներկայացրել։ Բոլոր զավակները զոհված, վերջի զավակը, երբ որ չի տալել, ասում է, տվեցի հայրենիքին, դու չես գնա, եւ մորից պատասխան է պահանջում, որ հայրենիքն է վտանգի տակ, դու ինչ, եւ գնում զենքը բերում, տալիս է ձեռքը ու այդ վերջի զավակին ուղարկում։ Մենք բոլորի մոտ այդպես է, ոչ թե մեր մոտ։ Բոլոր կարգին մարդկանց մոտ, կարգին ազգերի մոտ հայրենիքն է, եւ դրանից բոլոր այն փիլիսոփայությունները, որտեղ չկա հայրենիք բառը, կեղծ են իմ համար։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Մենք երգով սկսեցինք եւ կխնդրեմ, որպեսզի երգով ավարտենք։ Ինչ երգ եմ։ Չգիտեմ։ Օրն էր ուրբաթ, լուսի շաբաթ, քաշտեր իրենք մալաքյավեն, թղթիկ մեկավ ջզիր ու քաղքեն, արին բերին մոգած միրզեն, հազար ափսոս մոգած միրզեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Լավ, լավ։